Հայաստանում մեղմացվում են կորոնավիրուսով պայմանավորված ինքնամեկուսացման սահմանափակումները։ Երկու դեղաչափով պատվաստված այն անձինք, որոնք վարակվել են կորոնավիրուսով, այսուհետ կինքնամեկուսացվեն ՊՇՌ հետազոտության նմուշարման օրվանից հաշված 7 օրացույցային օրով։ Չպատվաստված անձանց համար ևս կրճատվել է ժամկետը, նրանք պետք է մեկուսանան 10 օրով։ Մինչ այս փոփոխությունը կորոնավիրուսով վարակված յուրաքանչյուր ոք պետք է ինքնամեկուսանար 14 օր ժամկետով, անկախ պատվաստված լինել չլինելու հանգամանքից։ Նոր փոփոխությունը սահմանում է, որ ինքնամեկուսացման ժամանակահատվածում ՊՇՌ հետազոտության նմուշարման օրվանից հաշված 7-րդ օրը չպատվաստված անձինք իրենց նախաձեռնությամբ կարող են անցնել ՊՇՌ հետազոտություն և բացասական արդյունքի դեպքում դուրս գան ինքնամեկուսացումից։ Հիշեցնենք, անձին ինքնամեկուսացման հրահանգ տրվում է կորոնավիրուսային հիվանդության հաստատման դեպքում, եթե վերջինս ենթակա չէ հոսպիտալացման։ Կառավարությունը որոշում է կայացրել փոփոխություն մցնել նաև երկրից մուտքի ելքի սահմանափակումներում։ Մասնավորապես առաջարկում է թույլատրել օդանավակայանում ժամանած անձանց դիմավորողների մուտքը ժամանման սրահ խստորեն պահպանելով հակահամաճարակային կանոնները։ Նշենք, սակայն, որ Հայաստանում վերջին շաբաթում 4-5 անգամ աճել են կորոնավիրուսով օրական վարակվողների թիվը։ Սկսվել է վարակի 5-րդ ալիքը, որն ավելի արագ է տարածվում։ Հունվարի 28-ին գրանցվեց 1 օրում հաստատված նոր դեպքերի երբևէ գրանցված ամենաբարձր ցուցանիշը՝ 3536 քաղաքացի։ Վերջին 1 շաբաթվա ընթացքում վարակը հաստատվել է 16758 մարդու մոտ։ Ըստ մասնագետների, նոր ալիքի պատճառը օմիկրոն շտամն է, որն ավելի վարակիչ է, քան դելտան, սակայն ավելի թեթև ընթացք է ունենում։